Բարձրացրածայնը տասա դու սուրբ ես ամենակալտե Սուրբ ես Սուրբ ես ամենակալտե Սուրբ ես Տեր Շնորհակալ ենք քեզ, որ կանչել ես մեզ, Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք մեզ, որ շնորհակալ ենք քեզ, որ մեզ հաստատել ես քո տան մեջ։ Դարձրել ես քո տանսյուն։ Շնորհակալ ենք, որ վստահել ես քո գործը մեզ, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր իմ Աստված, որ մեր վրա հաշվարկներ ես արել։ Շնորհակալ ենք քեզ, մեծ պատիվ է Հիսուս։ Մեծ պատիվ է քոնը լինել եւ քեզ ծառայել։ Քո անունը կրել մեր շուրթերին, Տեր։ Շնորհակալ ենք, որ հայոյությունը անեցիր մեր բերանից, օրհնությունը դրեցիր մեր շուրթերում։ Հիսուս անունն ա մեր կյանքերում, մեր շուրթերում։ Շնորհակալ ենք քեզ, Տեր Հիսուս։ Օրհնիր մեզ այսօր քո ներկայությունով ու շնորհակալ ենք, որ օրհնում ես։ Դու ես մեր Աստվածը, խոսիր մեզ հետ, Հիսուս։ Խոսիր մեզ հետ, Հիսուս։ Մենք ծառավ ենք քեզ, Տեր։ Մենք փափագում ենք քեզ, Տեր։ Մենք անկեղծ սիրում ենք քեզ, Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք, Տեր։ Փառք ես, Հիսուս։ Շնորհակալ ենք, որ մեզ բերել հավաքել ես այսօր այստեղ։ Շնորհակալ ենք, որ հենց այս ժամին մենք այստեղ ենք, Տեր։ Փառք ես, Հիսուս։ Հալելույա։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Աստծուն, սիրելի Աստծո ժողովուրդ։ Սիրելի Աստծո տղամարդիկ։ Հալելույա, Աստված օրհնի ձեզ։ Կարող եք ժպտալ ընկերոջդ կողքինիդ եւ տեղավորվել։ Շնորհակալ ենք, Աստված օրհնի ձեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտեք, Աստվածաշնչում մի տեղ կա, երբ որ ազգերից մարդիկ եկան, ժողովուրդներ եկան եւ ուզեցին Հիսուսին տեսնեին, ու Հիսուսին աշակերտները ասցին, Հիսուս, եկել են քեզ տեսնելու, ուզում են քեզ հետ հանդիպեն, եկել են քո մոտ, այսպես ասած, եկել են քո հետ խոսելու։ Հիսուսը այդտեղ շարունակությունում մի հատ լավ բան ասեց։ Ասեց, ահա եկել է ժամը մարդու որդին փառավորվելու։ Գիտես, այսօր որ մենք եկել ենք Հիսուսին լսելու, Հիսուսին հանդիպելու, գիտես ինչքան սրտիս մեջ sense փափակ կա, ասում եմ, էսի այն ժամն ա, որ մարդու որդին պետքա փառավորվի, էսի այն ժամն ա, որ Աստծո որդին պետքա փառավորվի, որովհետև Հայաստանում հարյուրավոր տղամարդիկ որոշեցին այսօր, ուղղակի գան Աստծուն տան իրան ժամանակ, Աստծուն տան իրան սիրտը։ Փառք Աստծուն ձեզ համար, մենք Հայաստանի տարբեր, ամեն, փառք Հիսուսին։ Սա մեծ պատիվ է, մեծ իրականում շնորհք է այսօր կանգնել Աստծո տղամարդկանց առաջ, Աստծո սյուների առաջ, Աստծո զորավոր բանակի առաջ եւ կիսվել իր խոսքից։ Ես գիտեմ Հայաստանի տարբեր մարզերից են, այստեղ Աստված թող օրհնի ձեզ, այն կրակը, որ կվառի Աստված այսօր մեզ, թող որ մենք տարածողներ լինենք։ Ամեն, մենք տարածողներ լինենք։ Մենք փրկվող տեղներս նստող չենք։ Մենք փրկվող ու տարածող ենք, սիրելիներս։ Եթե մենք ժամանակին նարկոտիկը տարածել ենք, եթե մենք ժամանակին հանցագործ մտածելակերպը տարածել ենք, եթե մենք ժամանակին գողությունը տարածել ենք, հանցագործությունը քարոզել ենք, մեկս մեկին սովորացրել ենք, ինչի ավելի այսօր մենք միասին Աստծո արքայությունը չպետք է վարակենք ու տարածենք մյուս մեր ընկերներին։ Հալելույա, փառք Հիսուսին։ Փառք Աստծուն։ Կան մարդիկ, մի հատ հարց եմ ուզում ուղեմ, կան մարդիկ, որոնք իրենց ընկերներին են բերել կամ իրենց ընկերների հետ են եկել, որոնք առաջի անգամ են միգուցե, հա?
Կան մարդիկ։ Ես ձեր ընկերներին եմ ասում, ովքեր որ իրանց ընկերներին բերել են, ես ձեր ընկերներին եմ ասում, ովքեր որ առաջի անգամ են, ասեմ ձեզ, ամենալավ ընկերը նա է, ով քեզ Հիսուսի մասին կխոսի, ով քեզ Հիսուսի տուն կտանի։ Ես քեզ ասեմ, ով քեզի կհագցնի նարկոտիկի, դու ամբողջ կյանքդ իրան հայոյում ես։ Ով քեզի հագցնում է բերթերի գաղութների, ամբողջ կյանքդ իրան հայոյում ես։ Ով քեզ հագցնում է Աստծուն, սաղ կյանքդ օրհնում ես իրան։ Երազում ես Փառք Հիսուսին։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Իրականում լավ հնարավորություն է, երբեք չփոշմանես, եթե եկել ես առաջի անգամ, երբեք չփոշմանես, որ քայլես արի Աստծո տուն, սելիս։ Ամենալավ ընկերը նա է, ով մեզ Քրիստոսի հետ կծանոթացնի։ Ամեն, Փառք Հիսուսին։ Կներեք, որ մեկ-մեկ sense բառեր կօգտագործեմ, կմտնեմ դուրս կգամ, ես կփորձեմ կիրթ լինեմ, բայց մեկ-մեկ sense հասկանալի բառեր կուղարկեմ, որ մենք միասին հասկանանք, թե Աստված ինչ է ուզում մեզանից։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Գիտեք, հետաքրիր էր, ես երբ որ նոր ապաշխարում եմ, Աստված կպնում էր սրտիս ու առաջի բանը, որ բախվեցի, ես այս ամեն ինչին բախվեցի, ես խոսակցության Տիրոջ հետ բախվեցի, որ Աստված ինձ ասեց կամ ես կամ քո հեղինակությունը։ Գիտես, հետաքրիր էր, ես հասկացա, որ լուրջ խնդրի հետ եմ հանդիպել։ Լուրջ խնդիր, որին կախված էի, որից կախված էի անուն, իշխանություն, հեղինակություն։ Դու գիտեք, անուն, իշխանություն, հեղինակություն այս աշխարհում ձեռք են բերում վերջ-վերջո տառապանքով, դժվարություններով, հանցագործ աշխարհից եմ եկել, ովքեր որ չգիտեն, ես մի փոքր կվկայեմ էլ կիմանաք։ Գիտեք, հետաքրիր էր, որ ես հասկացա մի բան, որ այն ինչի համար ես ժամանակ եմ ծախսել, կյանքս եմ դրել, արյուն եմ թափել, տուժվել եմ, դժվարություններ եմ անցել, ես հասկացա, դա Աստված ուզում է ձեռքիցս վերցնի։ Այն ինչի համար ապրել եմ, պատկերացնում ես հանցագործ աշխարհում իրականում անունդ պահելու համար, հեղինակությունդ պահելու համար դու պատրաստ ես անգամ մեռնելու։ Ու ես շատ դժվարություններով եմ անցել, բայց անունս պահել եմ, փորձել եմ անունս պահեմ, փորձել եմ անունիս վրա խաչ չլինի, բիծ չլինի, բայց դրա փոխարենը ես ամիսներով, օրերով կարծերներում, բուրերում եմ անցկացրել, ես այդ ամեն ինչի փոխարենը ես շատ հանցագործների հետ եմ խնդիրներ ունեցել, շատ հեղինակություն ունեցողների հետ եմ խնդիրներ ունեցել, ոստիկանների հետ եմ խնդիր ունեցել, անգամ ես ինձ եմ վնասել, ինձի դանակով եմ խփել, ինձի փրթել եմ, որ գնամ իմ հարցերին հասնեմ, ինձի մեկուսացրել էին, ես չէի կարողանում գնայի, ինչ որ մեկը մի բան էր խոսած իմ մասին, ես էլ բուրում էի, չէի կարողանում դուրս գայի, ես փրթեցի ձեռքերս, խփեցի դանակով ինձ, որ տանեն հիվանդանոց, որ դուրս գամ այդ մարդուն կանչեմ, այդ հարցերը պարզեմ, որ իմ հետևից ինչի են այդպես բաներ խոսած են, մի խոսքով հիմար բաներ հեղինակության, անունի, փառքի համար, հասկանում ես, որը կյանքը դրել ես վտանգի։ Հիմա մի ուրիշ բան եմ ուզում ասեմ, չարժի հիմա Հիսուսի համար մեր կյանքը դնենք, չարժի Հիսուսի համար հիմա մեր ժամանակը դնենք, չարժի Հիսուսի համար, գիտես հանցագործներ ասեմ քեզ, ամեն ինչի պատրաստ են, անգամ շատ հանցագործներ, իհարկե աշխարհիկների միայն հանցագործների չէ, աշխարհիկների շատ մարդիկ պատրաստ են մահանան, բայց իրանց եսը, իրանց անունը պահեն։ Գիտես, այսօր ֆինանսական խոսակցություններ կա, մեկը մեկին պարտ կա, փողային հարցեր կան, գիտես շատ այդ փողի համար չեն խնդիրները, այդ հարցերը, խոսակցությունները, շատը անվան համար է, փառքի համար է, եսի համար է, ոնց թե ինձ գցեն, ինձ չտան։ Գիտեք, հետաքրիր մի բան ասեմ, սերներս, ուրեմն Հիսուսը խոսած իմ սրտի հետ այն ժամանակ շատ չէի ճանաչում ասում, բայց հստակ հենց բռնվեցի, միշտ ասում էի Աստծուն, հելնեմ, էլ չեմ անի, խելոք կմնամ, հելնեմ, էլ չեմ անի, լավ կապրեմ, հենց բռնվեցի այդ վերջիս անգամ, որ Հոլանդիայի ոստիկանները բռնեցին, այդ ժամանակ ներողություն խնդրեցի Աստծուց։ Ներողություն խնդրեցի, որովհետև շատ էի ես Աստծուն իրականում ասել, որ էլ չեմ անի նորից շարունակել էի անել, էլ չեմ անի նորից, բայց իրականում որ ասեմ, մի ամիս խելոք էի մնացել, կամ 2 ամիս, կամ մի քիչ, հասկանում ես, բայց սկսել էի, ձեզի ինչ որ մեկին եթե պետք ասեմ, սկսել էի ամենափոքր հասարակ բաներից ու նորից խորացել էի նույն կյանքի մեջ։ Ամենափոքրը գայթակղություն էր դարձել, փոքր, քիչ, մեկ էլ հայտնվում էի նորից մեծ բաների մեջ, հայտնվում էի նորից բանտում։
Դրա համար երբ որ ես ապաշխարեցի, եկա Աստծուն, գիտես, հետաքրիր էր, որ իմ դուռը թակեցին, սկսեցին հանցագործներ գալ մեր տուն, դե իմացան, որ եկել են, բան, դե Արտուր եկել է, եկան մեր տուն ինչ որ հարցերով, ու ես հասկացա, որ ստեղ ինչ որ բան են չի։ Էսի նորից ինձ տանելու է այն ճանապարհը, որից Աստված ուզում է հանի։ Գիտեք, հետաքրիր էր, ինձ եկան այս հարցերով, ասեցին, ես ինչ հարցը լուծի, այդ ֆինանսները քեզ թող լինի, ես ինչ մեքենան հիշում եմ, այդ երկու բանը լավ հիշում եմ, ես ինչ բանը, ես մեքենաս խլել են ձերքիցս, վերցրել են քո ընկերներից են, քո ծանոթներից են կամ դու իշխանություն ունես իրանց վրա, որ ասես կտան քեզ բան, գիտես տան մեջ անկեղծ եմ ձեզի ասում, եկել էին լցվել էին տունս, ես էլ մենակ այդ ժամանակ Հայաստանում էի դեպորտ էին արել, ես մի բան լսել էի քարոզների մեջից էի լսել, թե որտեղից էի լսել, որ ես այլևս մեռած եմ սատանայի համար, սատանան մեռած է իմ համար, ու այդ բառը մտքիս եկավ, հիմա եկել են հարցերով դիմում են, հիմա ասես չեմ կարա, այդտեղ մի քիչ բատվի, եսի անունի խնդիրը հասկանում ես, ասես չես ուզում, ասում են, ես ինչ է եղել, ես չի ուզում, չի կարում, մի խոսքով, ու ես ոչ տարա, ոչ բերեցի, ասի գիտեք, ես սրանից հետո մեռած եմ սատանայի համար, սատանան մեռած է իմ համար։ Սեն զարմացան, ինչ որ նայեցին, ինձ բան արեցին, ասի այո, այլևս աշխարհը մեռած է իմ համար, ես մեռած եմ սատանայի համար։ Գիտեք ինչի համար ասացի, որովհետև ես էլ այդ գործերով չեմ զբաղվում, հիմա ես Հիսուսի գործերով եմ զբաղվում։ Ես այլևս իրանով չեմ զբաղվում, իրան չեմ պատկանում։ Հետի մի ժամանակ մենք աշխարհում էինք, աշխարհի գործերով էինք զբաղվում, սատանային էինք փառավորում։ Ու մեկ էլ տեսա 2 րոպե չանցավ, տնից բոլորը գնացին։ Հա, ուրիշ ո՞նց ես, լավ է Սարջան, բան, էս կո մեկ էլ տեսա դատարկվեց տունը։ Ասի այսքան հեշտ Հիսուս։ Այսքան հեշտ ու ստեղ ինձ Աստված սովորացրեց, անկեղծ եմ ձեզ ասում, Աստված ինձ սովորացրեց, ասեց ոնց որ հրճակես ռուսերեն աբյավիտ անես, թե դու ով ես, այդպես մոտիկանալու են քեզ։ Այդ աշխարհի բառերով Են որ աբյավիտ ես, չէ՞, ով ես։ Ոնց որ հրճակես դու ով ես, այտենց մոտենալու են քեզ։ Եթե դու հրճակես, որ դու հավատացյալ ես, քեզ մոտենալու են հավատքի գործերով, աղոթքի համար, կարիքների համար, ինչ որ բանի համար։ Եթե դու դեռ չես հրճակել, որ դու հավատացյալ ես, իրանք դեռ ընդունում են, որ դու հանցագործ ես ու րոպեն մեկ հարցերով գալու են քեզի։ Ու իրականում ես կրակն էի ընկել սերներս։ Ես էս մի ոտով ոնց որ Աստծո մեջ լինեի, նոր ուզում էի ապաշխարեի, էս մի ոտով աշխարհի մեջ նորից գալիս էի, նորից հարցերով ճայի ջներ, ասում եմ ոնց բրծնեմ այս ամեն ինչից, ու Աստված ինձ սովորացրեց հրճակի, որ դու հավատացյալ ես։ Շատ խնդիրներ մենք եղբայրներ ունենում ենք այն ժամանակ, երբ որ ամաչում ենք, որ մենք հրճակենք, որ մենք հավատացյալ ենք։ Իհարկե պետք չի ոչ այս ծայրահեղությունը ընկնել, հա, գնալ այս մի ծայրահեղության, հոգնածնենք մարդկանց, ոչ էլ այս մի ծայրահեղության մեջ պետք ընկնել, որ մենք գաղտնի պայենք, թաքուն պայենք, վախով լինենք միշտ հավատացյալ լինելով։ Գիտեք հետաքրիրը որն է, ինձ երբ որ ասում էին հավատացյալ ես դարձել, վրա էի տալի։ Հա, ինչ է եղել, բան է եղել։ Խի դու հավատացյալ չես, բան, մի խոսքով, ու հետո հասկացա, որ վերջո էսի բանի պատերազմի պատճառ չի, էսի պարծենալու պատճառ է, ուրախանալու պատճառ է։ Ու Փառք Աստծուն Աստված սովորացրեց վերջերջո հասցի սրանից հետո գոռալու եմ աշխարհին, որ ես հավատացյալ եմ։ Ու անկեղծ եմ ասում շատ խնդիրներից, շատ բավոնց կլիներից, հա, երբ որ մարդը նոր ապաշխարում կամ եթե մարդ կա այստեղ, հա, ուզում է ապաշխարի, բայց մտքեր կա դեռ աշխարհը կանչում է, բայ այս հարցը, բայ այն հարցը, ես ձեզ ասեմ, այնքան հեշտ կլինի, երբ որ դու ամեն բան գցես Աստծո վրա։ Հիսուսը ինձ ասեց, երբ որ քեզ ընկերներդ կկանչեն ինչ որ բազարների, հարցերի, չգիտեմ ինչերի, ասա ես չեմ թողում։ Գիտեք հետաքրքիր որն էր, անկեղծ եմ ձեզ ասում, ու այնքան հեշտ եղավ, հենց կանչում էին, ասում են, բա չես գալի, ասում էի, չի, ասում խի, ասում եմ Աստված չի թողում։ Ու ես գցում էի սա Աստծուր, Աստված ասել էր քիծին վրա։ Ու սա իրականում ամենալավ պատճառն է, որ դու ասես ինչի չես անում այդպես։ Ոչ թե թաքուն պայես, այլ դու բացահայտ ասես, ես քրիստոնյա եմ, ես հավատացյալ եմ, ես Աստծուն եմ դարձել, դրա համար ես չեմ ուզում գամ այդ ինչ հարցերի մեջ։ Այդ ժամանակ չեն ասի վախկոտա, այդ ժամանակ չեն ասի չկարացավ, այդ ժամանակ չեն ասի փախավ, այդ ժամանակ չեն ասի թռավ, այդ ժամանակ կասեն սրա կռիչն էլ փախավ։
Ու երբ որ ասում են կրիշը փախավ, մի քանի բաներ ուղակի նայեք այդ աշխարհի, չգիտեմ այդ լոմկա բառը ասեմ, աշխարհի այդ բառերից, երբ որ ասում են կրիշը փախավ, ես ուրախանում եմ, ասում եմ փառք Հիսուսին, փառք Հիսուսին, սատանան էր մի ժամանակ մեր կրիշը փախավ, հիմա Հիսուսն է մեր ծածկոցը, Հիսուսն է մեր կրիշը, Հիսուսը ոչ փտում է, ոչ ժանգոտում է, ոչ էլ անձրևներ է կաթալու, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես ամեն լոմկայի կներեք ես բառը հայերեն չգիտեմ ամեն լոմկայի աշխարհը որ լոմկով ուզում է մեզի հետ տանի դեպի աշխարհ գիտեք պատասխան կա սիրելիներս ու գիտեք հետաքրքիրը որն է կներեք ես լոմկա բառը արտահայտվում եմ ուղիղ եթերով էլ եթե դիտում եք բայց շատ տպավորիչ բառ է նայեք մեզ աշխարհը երբեմն լոմկաներով ուզում գայթակղի հետ տանի խես տղա չես Ես չես կարա, դուխը չերիքեց, այս լոմկաները, նայեք հետաքրքիր մի հատ բան ասեմ, ցավալի բան ասեմ, շատ անգամ աշխարհիկները հավատացյալներին լոմկա անելով կարող են դարձնեն աշխարհիկ, հելնում ես եսիդ կպնում են, սկսում ես աշխարհիկ վարվես, բայց ամեն այդ ասացի, այդ լոմկեքի կամ չգիտեմ ծաղրանքի, այսպես ասեմ, պատասխան կա, նայեք, Աշխարհում ասում ենք ճիշտը մի հատ է, չէ՞։ Իրականում ճիշտը մի հատ է։ Ու մենք դա հասկացանք, որ Քրիստոսն է։ Հիսուսն ասեց, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, ես եմ կյանքը։ Իրականում աշխարհը շատ ճիշտ բաներ ասում։ Իրականում աշխարհը շատ ճիշտ բաներ ասում, որ մեր կրիշը փախավ։ Որ մեր կրիշին Հիսուսը լարեց եւ ինքը դարձավ մեր ծածկոցը, մեր Տերը, մեր փրկությունը, սիրելիներս։ Իրականում շատ բաներ կա, ես գրել եմ, որով շատերին խաբում են, զադնի դնել չկա։ Իրականում զադնի դնել չկա, ու եթե նայում ես, զադնի դնել իրականում չկա Աստծուց։ Որովհետև երբ որ մենք աշխարհից զադնի ենք դնում, մենք աշխարհից հետ ենք գալի, մենք գալիս ենք մեր ակունքներին, ինչի համար Աստված մեզ ստեղծել է։ Մենք դառնում ենք մեր քրիստոնեությանը, մենք դառնում ենք մեր ստեղծողին։ Բայց ընդեղից զադնի դնելը կյանք է, աստեղից զադնի դնելը մահ ու դժոխք։ Առաջին անգամ Հիսուսը հիշում եք, որ բանին սատանային ասեց անցի հետևս։ Առաջին անգամ ես մտածում եմ Հիսուսը այդ ժամանակ սատանային ցույց տվեց իր տեղը։ Ասեց անցի հետևս, քո տեղը հետևումս է, իսկ իմ հետևում դժոխքն է։ Հիսուսի հետևում է դժոխքը, Հիսուսի առջևում փառահեղ կյանքն է։ Հիսուսը մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանք։ Դրա համար որ ասում են զադնի դնել չկա, այդ իրական այդ թասիբները այստեղ պետք է ունենանք, սիրելիներս։ Իրական տղամարդկությունը, իրական դուխավիկությունը մենք պետք է հոգևոր աշխարհում ունենանք։ Գիտես, երբ որ գլխիս մեջ շատ ծանր բաներ էին պտտվում, բայ այս հարցը, բայ այս ինչ կմտածի, բայ այն հարցը, բայ չգողանանք, բայ հարցեր չլուծենք, ոնց ենք ապրելու, բայ այս ինչ կմտածի բանունդ, բա հեղինակությունդ, բա էսի անկեղծ եմ ձեզի ասում։ Գիտես, ոչ մեկ ինձի ոչ մի բան չէր ասում, բայց այդ ինձ բանտում է այդ ժամանակ։ Բայց ինձ նենց էր ճնշում այդ ամեն ինչը, որ մի օր արթնած ասի, էլ ոչ աղոթելու եմ, ոչ եկեղեցի եմ գնալու։ Այնտեղ կաթոլիկ եկեղեցի կար, մենք գնում էինք կաթոլիկ եկեղեցի, մոմ էինք վառում, չոքում աղոթում էինք, չգիտեմ։ Մի խոսքով, այդ ճնշումները այնքան ուժեղ էր, որ ասի ես մինչև հավատացյալ դառնալս, մինչև որոշումներ կայացնել, որ Աստծո հետ եմ ապրելու, ավելի լավ էի ապրում, ավելի թեթև, ավելի հանգիստ էի ապրում։ Այս ինչ ճնշումներ է, այս ինչ բաները, հարձակումներ է։ Ասի էլ ոչ աղոթելու եմ, ոչ կարդալու եմ վերջ, ոչ եկեղեցի եմ գնալու։ Գիտեք հետաքրքիրը որն է։ Երեկոն եկավ, ծնկներս ծալվեց Տիրոջ առաջ, ասի ես առանց քեզ չեմ կարա Հիսուս, ես առանց քեզ չեմ կարա, ես առանց աղոթել չեմ կարա, մի օր էլ դուռը բացել էին հսկիչները, ասում էի չեմ գնալու, սենց ծածկոցը քաշում էի գլխիս, փորձում էի քնած ձևացնել, որ չգնայի առավոտյան, բայց շուտ էի շուտ արթնացրել էր օքին, գիտես, հենց դուռ ուզում էին արդեն փակեին, ես դուրս պրծասի, սպասեք, ես էլ եմ գալիս ու գնացի ասի, ես չեմ կարող առանց քեզ իրականում Հիսուս։ Գիտես, երբ որ Աստված սրտիդ կպնում է, սիրելիներս, թողեք, թող աշխատի։
Թող աշխատի մի լրացրեք Աստծո ձայնը։ Կյանքիդ մեջ մի վարքյան չես փոշմանի, եթե դու սիրելիս թույլ տաս ու տեղ տաս Աստծո ձայնը քո կյանքում իրականանա։ Կյանքիդ մեջ չես փոշմանի ու չես ափսոսա։ Դու միգուցե կորուստներ ունենաս։ Դու միգուցե, չգիտեմ, հնարավորությունների, ֆինանսների, չգիտեմ ինչերի, ճակերտավոր հաջողությունների, անվան, փառքի կորուստներ ունենաս, բայց իմացիր, փառքը կործանել գիտի։ Մեզի պետք չեն այդ փառքերը։ Մեզի պետք չեն այդ փառքերը, սիրելիներս։ Գիտես, մյուս բանը ուղեղը լվացին, այո, Աստվածաշունչը մեզի ասում է, որ մեր մտքերը նորոգում է, չէ, քեզ էլ տարավ, այո, փառք Հիսուսին, ինձ էլ Հիսուսը տարավ, պրծա սատանայից, դու էլ խփնվար, այո, ես էլ խփնվա Հիսուսի վրա, բա որ խփնվել էի նարկոտիկի վրա, քո վրա, չար սատանա։ Մի գնակ խփնվես էսի նույնն է, հա, լավա խփնվեմ Աստծո վրա, լավա սիրարվեմ Աստծո վրա, լավա նվիրվեմ Աստծուն, քան նվիրվել էի չար գործերին, էսի կրիշդ փախավի մասին խոսեցինք, իրանց նման կդառնաս փառք Հիսուսին, Աստվածաշունչը ասում է, որ երբ որ մենք գան Քրիստոսին նման ենք դառնում, իր կերպարանքն ենք ընդունում, հետներս էլ ընկերություն չես անում, գիտես, երբ որ ընկերներդ քեզ ասում են հետներս էլ ընկերություն չես անում, քեզի ասա, ես մի հատ տեղ գիտեմ, որտեղ հավիտյան կարանք ընկերություն անենք։ Ես մի հատ տեղ եմ գտել, որ թեև մեռնենք էլ հավիտյան իրար հետ ենք լինելու։ Արի իրար հետ այս տեղը մենք ընկերություն անենք։ Այլապես մենք այդտեղ վաղը մյուս օր կամ իրար կխփենք, կամ մի օր իրար կսպանենք, կամ մի օր իրարից կխռովենք, կամ էլ չգիտեմ մեռնենք ուր կգնանք։ Բայց եթե ուզում ես իրական ընկերներ լինենք, արի ես քեզ հավիտյան ընկերության տեղ եմ բացում, ճանապարհ եմ ցույց տալիս։ Դա միայն Հիսուս Քրիստոսի մոտ է։ Ամեն։ Դու ինչ որ բան վերցնում ես։ Ամեն, հալելույա։ Քեզ մի դիր սուրբի տեղ ես բաները, որ սենց ասում են, այո, մենք սուրբեր ենք Քրիստոս Հիսուսում, մի օր մի հատ թմրամոլի ծնողի հետ էի խոսում, իրան վերցրել էինք վերականգնողական կենտրոն, իր մայրիկի հետ խոսում էինք տանը նստած, գիտեք հետաքրքիր մի բան ասեց իր մայրը, բան էր պատմում ու սենց արեց, դեռ ու տղայի անունն ա տալի, ասում ա դեռ տղաս չէր ծռվել այդ կողմ, ու պատմում է, տղան էլ մահանում էր, անկեղծ վերցրել էինք վերականգնողական կենտրոն, երկու եղբայր նարկոտիկ էին օգտագործում, այն մի եղբայր ասեց ես կգամ, այն մի եղբայր ասեց չէ ես ինձանով դուրս կգամ, անցավ մի կարճ ժամանակ այն մի եղբայրը մահացավ, ով որ չէր եկել, այս մի եղբայրը ավելի ծանր վիճակի մեջ էր, փրկվեց, մի խոսքով, ասեց դեռ չէր ծռվել, ասեց նայեցի ասի, հիմա ծռվել էր, թե դզվել էր, իրականում մենք դզվում ենք սերներս, մենք չենք ծռվում, մենք ծուռ էինք, մենք դզվեցինք, Քրիստոսը լավ մեզանից գլուխ է անում ու մեր մատերիալից լավ գլուխ է անում իր ջերմաստիճանի տակ, ոնց ծռի, դզի, ուղի, ամեն, մենք դզվածներն ենք, մենք ուղիներ ենք, առաքյալը սրա մասին խոսում է իհարկե Կորինթացիների մեջ, գիտեք այդ տեղը, որ շատերի համար միգուցե աղքատներ, բայց մենք հարուստներ, շատերի համար կործանվածներ, բայց մենք փրկվածներ ենք, հալելույա, ոնց որ ես կյանքից չլինես, այո, ես ես կյանքից չեմ, այդ մեր խելքի բանը չի, այդ մեր տեղը չի, այ աղբեր, որ ասում են, գիտես հետաքրքիր մի հատ բան ասեմ, այդ աշխարհներ մեր տեղը, աշխարհներ մեր խելքի բանը, տղաներ, աղբերներ, աշխարհը մեր խելքի բանն էր, նարկոտիկը մեր խելքի բանն էր, գողանալը, խաբելը, գցելը, կռիվները մեր խելքի բանն էր, մեր տեղն էր, ու Աստծո մեջ մեր տեղը չի, ընդհակառակը Աստծո մեջ է մեր տեղը, Հովարմեն այսօր ասեց, որ ամեն որովայնից ծնված կնոջ որովայնից արու զավակ Աստծո որդի Աստծո զավակ կկոչվի, սա է մեր տեղը, մենք ծնվել ենք ու ստեղծվել ենք այս երկրի վրա հենց Աստծո զավակ լինելու համար, սա է ամենալավ տեղը սերներս, հալելույա, ես իմ հալելույա են ասում, Փառք Հիսուսին, այո, մենք ալելույա ենք ասում, որովհետև դա նշանակում է փառքը Աստծուն, որ ամեն օր իրանք այդ նույն բանը ասում են, բայց խմելուց, ամեն օր այդ նույն փառքը շատ Աստված ջան, արի ստեղ իրար այդ փառք տանք Աստծուն շատ, ամեն, հալելույա, քեզանից շատ եմ հավատում, կամ եւ այլն մնացածը լավ այ աղբեր այդքան մի խորացի կխփնվես, Բավ ես խորանամ, որ խփնվեմ Հիսուսի վրա, ես խորանամ, որ սիրարվեմ Հիսուսի վրա, որտեվ ինչքան խորանում եմ Քրիստոսի մեջ, տեսնում եմ այդքան ավելի արժանի է, քան որ ես այսօր տալիս եմ իրան,
Ես չեմ կարող հասկանամ ինքը ինչքան է արժանի, եթե ես չխորանամ իր խոսքի մեջ, իր հոգու մեջ, եթե ես չխորանամ իր հետ հարաբերությունների մեջ, ես չեմ հասկանա ինչ արժի տալ Աստծուն, սիրելիներս։ Այո, մենք պետք է խորանանք, որ խփնվենք Աստծո վրա, մենք պետք է խորանանք, որ սիրարվենք իրականում մեր, չգիտեմ ոնց ասեմ, ուղնուծուծով սիրարվենք մեր Քրիստոսի վրա, որը մեր համար կյանքը դրել է, որը մեր համար խաչն է բարձրացել, ելներս։ Ու ով էլ ուզում է լինես, ինչ հնարավորություն էլ ուզում է ունենաս, Աստվածաշունչը ասում է, որ ամեն ծուն կա խոնարհվելու, ամեն լեզու է դավանելու Քրիստոսին։ Դու գիտեք ինչի համար։ Դու գիտեք ինչի համար այդպես եղավ ու ոնց ընդհանրապես ոնց եղավ, որ այդպես եղավ։ Նայեք Աստվածաշունչը գրում է այս սրա մասին, այս վերջերս կարդում էինք վերականգնողական կենտրոնում սերտում էինք, շատ խորը բացվեց իրականում, թող ձեր մեջ չլինի, թող ձեր մեջ լինի Փիլիպեցիների 2:5-ն է։ Փիլիպեցիների 2:5-ից թող ձեր մեջ լինի այն խոհեմությունը, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո բնությունը ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ ինքը իրեն ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով ու կերպարանքով մարդու պես հայտնվելով, ինքն իրեն խոնարեցրեց, ոչ ոք իրան չխոնարեցրեց, հիշեք, ինքը իրեն խոնարեցրեց խոնարեցրեց ու հնազանդ եղավ մինչև մահ, այն էլ խաչի մահ ու շարունակությունը նոր ասում է սիրելիներս, դրա համար էլ Աստված առավել բարձրացրեց նրան եւ մի անուն շնորհեց նրան, որ ամեն անուններից ավելի բարձր է, որպեսզի Հիսուսի անվանը ծալվի երկնավորների ու երկրավորների ու երկնավորների մեջ, երկրի տակ եղողների ամեն ծունկ ու ամեն լեզու խոնարհվի, որ Հիսուս Քրիստոսն է Տերը ու փառք տան Աստծուն։ Սա է կարևորը սիրելիներս, որ դու քեզ խոնարեցնես, Հիսուս Քրիստոսը մեզ օրինակ թողեց այս ամենով, օրինակ թողեց ու գիտեք նոր քննարկում էինք այս խոսքը, որ հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, այսինքն դա Աստծուց չէր գողացել, դա Աստծուց ինքնակոչ չէր, հա, սամազվանեց չէր Հիսուսը, այլ իրականում դա տենց էր, ինքնակոչ չէր այդպես, բայց գիտակցաբար հրաժարվեց այդ ամենից, իրեն խոնարեցրեց ու խոնարհվելու արդյունքում նոր Աստված քեզի անուն կտա, որ վեր ամեն անուններից։ Գիտես մենք պինդ բռնած աշխարհի ես, աշխարհի անունը, աշխարհի հպարտությունը, աշխարհի փառքերը պինդ բռնած չենք ուզում Քրիստոսի համար, անգամ էս մի երեսը ապտակում են էս մի երեսի համար, ինչ հորինված կասես Աստվածաշնչի հետ գրվածի վրա, չենք հորինել մենք, հավատացյալներս։ Չէ, եթե գրված է աչիդ խփին ձախը դեմ տուր, ձախիդ խփին աչը դեմ տուր, արի դեմ տանք։ Արի դեմ տանք սիրելիներս, չհորինենք մի հատ տեղ, բա երրորդի մասին գրված չի, հինգերորդի մասին գրված է, չգիտեմ վեցերորդ, գիտես, երբ որ գրված է խոնարհվի։ Ու գիտես, ես մի բան եմ հասկացել մեր տղաների մեջ, ընդհանրապես Աստծո սիրելու խնդիր չունեն մեր Հայաստանի տղամարդիկ, անգամ հանցագործ աշխարհը Աստծուն սիրելու, Աստծուն հավատալու խնդիր չունի ու ես ուղիղ եթերով ձեզ կոչ եմ անում սիրելիներս, ովքեր որ սիրում են Աստծուն ու հավատում են Աստծուն, բայց խոնարհվելու հետ խնդիր ունեն, ես կոչ եմ անում քեզ իրականում խոնարհվի Աստծուն, կյանքիդ մեջ միակ բանն է, որ երբեք չես փոշմանելու ու ինչքան հնարավոր է, ինչքան տեղ կա խոնարհվի, Աստծուն խնդրի, թող քո եսիդ վրայով անցնի, քո անվանդ, քո փառքիդ, քո ճանաչելությանդ վրայով անցնի ուղղակի խոնարհվի, կտեսնես, որ Աստված քեզ մի նոր հեղինակություն, մի նոր անուն, մի նոր բարձունքի կբարձրացնի, որ կասես ես չէի պատկերացնում, որ խոնարհվել այսպես կորտնի մարդուն։ Ամեն։ Գիտես, հալելույա, փառք Հիսուսին։ Իրականում սիրելիներս, իրականում մենք հորինում ենք մեկ Աստվածաշնչյան խոսքերի վրա, հորինում ենք ելքեր, որ չանենք դրանք, չի լինում։ Չի լինի, չես կարող, ես մարդիկ գիտեմ, հոգևոր լուրջ մարդիկ գիտեմ, ովքեր որ չեն ներում,
Մեկ է տեսնում ես կամացից ծառում են, բայց իրանք կրակոտ հավատացյալներ են, բայց իրանք ուժեղ ծառողներ են, անգամ կարան ավակներ, հարուրապետեր, հազարապետեր լինեն, բայց եթե չխոնարհվեն, բայց եթե չհնազանդվեն, բայց եթե չներեն կամ Աստծո ասածով ցանկացած բան, հիմա չգիտեմ դու ինչի առաջ ես կանգնած, դու երբ որ անհնազանդ ես գտնվում Աստծուն ու երկնային օրենքներին անհնազանդ ես գտնվում, սրտանցել ուզես մնաս Աստծո մեջ չի լինում սիրելիներս։ Անկեղծ եմ ձեզ ասում, ես իմ փորձից եմ ասում, դա հոգևոր օրենք է։ Եթե Աստված քեզ ասել է սիրի, ների, մի նախանձի, դու չես կարա չսիրես, նախանձես, չներես ու էլի կրակոտ հավատացյալ մնաս։ Դու սառելու ես ուշ թե շուտ սառելու ես, բայց անկեղծ ամբողջ էությունով հետ տաս քո բոլոր քարոզները, հետ տաս քո բոլոր գրածները, կնայես որ Տեր իմ Աստված պայի քեզանից երբեք չհեռանամ, Տեր իմ Աստված պայիր որ քեզ երբեք չթողեմ։ Եթե իր խոսքը չես կատարում, դու սառում ես, էլի կրակդ մարում ա քո մեջ։ Դրա համար ինչքան էլ դժվար լինի Աստված ասել արա, դու արա։ Վաղը կտեսնես դրա փառքը, վաղը կտեսնես իրականում դրա հաջողությունները։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Մյուս տեղը, որ կուզենամ կարդամ Եբրայեցիների 5:8 եւ 9։ Թեև որդի էր Հիսուսի համար ա գրում, թեև որդի էր այն չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Ես որ այս տեղերը կարդում էի, ասում էի Փաստորեն Հիսուսը ավտոմատ այդ ամեն ինչը երկնքից հետը չի բերել։ Փաստորեն ինքը ավտոմատ խոնարհ չէր, ավտոմատ հնազանդ չէր, ոչ, ավտոմատ չի լինում։ Ասում է թեև որդի էր, չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Այսինքն անցավ այդ ուղին, սիրելիներս, անցավ այդ ուղին, այդ օլոր մոլոր այդ պատճառներ բռնելը կամ աստվածաշնչյան խոսքեր բռնելը, որպեսզի շեղենք ճշմարտությունը, չի լինում։ Այս վերջում մի բան էի գրել, գցել էի Facebook, ասում եմ, ինչքան էլ բարձր գոռա քո ճիշտը, մեկը հանդիպելու ես Աստծո ճշմարտությանը ու փշրվես։ Մեկ Աստծո ճշմարտությանը հանդիպելու է քո մարմնավոր ճշտերը, աշխարհիկ ճշտերը, գիտես Պողոս Առաքյալը աշխարհիկ ինչ լավ ճիշտ էր։ Կներեք Պետրոս Առաքյալը։ Պետրոս Առաքյալը գիտեք ինչ ճիշտ էր, ինչ դուխավիկ էր, ինչ զենց ասեմ, ես բառերով ասեմ։ Պետրոսը թասիբով, գիտեք Պետրոս ինչ թասիբով տղա էր, բայց աշխարհիկ։ Ու Հիսուսը հավատարմության խնդիր չտեսավ Պետրոսի մեջ, բայց հոգևոր դարձնելու խնդիր էր դրել իր առաջ։ Պետրոս դու շատ հավատարիմ ես, բայց դու պետք է հոգևոր դառնաս։ Պետրոս դու շատ հավատարիմ ես, բայց այդ մարմնավոր աշխարհիկ այդ դուխավիկությունդ պետք չի, դնում ենք մի կողմ։ Դու չես կարա հաղթես այս հոգևոր պատերազմը մարմնավոր ուժերով ու դուխավիկությունով։ Չի լինում, սիրելիներս։ Կոնկրետ ստեղ հաղթում է խոնարհությունը։ Եթե աշխարհը հաղթում է ապարտությունը, ստեղ հաղթում է խոնարհությունը։ Ու ես շատ եմ վկայել իմ վկայությունների մեջ, շատ եմ ասել, որ գիտես, երբ որ ես եկա եկեղեցի, եկա հոգևոր կյանք, ես հասկացա մի բան, աշխարհի սկզբունքները, գաղութի սկզբունքները ստեղ չի գործում։ Ընդեղի ճիշտը ստեղ ճիշտ չի, ընդեղի սխալը ստեղ ճիշտ է։ Ու սենց տեսնում ես, որ հասկանում ես տարբեր են այդ կյանքերը։ Ու ես բախվեցի այդ բաներին, ու ես իրականում բախվեցի այդ բաներին կամ Հոլանդիայի հետ, որ Աստված ասեց այդտեղից ու շարունակեմ, Հոլանդիայի, որ Աստված ասեց կամ ես կամ քո հեղինակությունը։ Ես ասի, այսքան գին եմ վճարես ամեն ինչի համար, հիմա մի վայրկյանում գիտակցելով, արդեն հասկանում էի, որ եթե եկա Աստծուն էդի թողելու եմ, եթե եկա Աստծուն էլ ոչ մեկ ինձի բանի տեղ չի դնելու, եթե եկա Աստծուն անգամ գիտակցաբար մի օր չգիտեմ սատանան էր թե Աստված էր, ասես դու գիտես, էլ կներեք ասեմ էլ իմ մականունս անցյալ, ասես գիտես էլ զապին բանի տեղ չեն դնելու։ Ասի հա ինչ անեմ, էլ ինձի պետք չի այդ անունը։ Ասեց գիտես որ այդ անունը էլ չեն ընդունելու, էլ չեն հարգելու։ Ասի հա ինչ անեմ, գիտակցաբար, անկեղծ եմ ձեզ ասում, համաձայնվել եմ, էսի չգիտեմ Աստված էր ասում թե սատանան է, գիտակցաբար համաձայնվել եմ, ասել եմ այո, ինձ ինչի՞ս է պետք այլևս այդ անունը, որտեվ այդ անունը տեղ խլվելու համար էր։ Հիմա ստեղ խլվելու համար նոր անուն է պետք, որը խոնարհվելով, որը ուղղակի խաչի վրա մահանալով ձեր կբերեն Քրիստոս Հիսուսում։ Ամեն։ Մեզ նոր անուն է պետք հոգևոր աշխարհի համար։ Հալելույա, փառք ես Հիսուս։ Հալելույա։
Թեև որդիեր այդ չարչարանքներից Եբրայեցիների 5:8-9 թեև որդիեր այդ չարչարանքներից հնազանդություն սովորեց եւ երբ որ այդ ամեն ինչը կատարեց, նայեք, երբ որ ինքը հնազանդվեց, երբ որ ինքը խոնարհվեց, գրված է բոլոր իրան հնազանդողների համար հավիտենական փրկության պատճառ եղավ։ Սիրելիս, երբ որ դու խոնարհվում ես, երբ որ դու հնազանդվում ես, Աստված քեզ շատերի փրկության պատճառ կդարձնի։ Դու չես ուզում խոնարհվես, ուզում ես օրինակ լինես աշխարհին։ Դու չես ուզում հնազանդվես, ուզում ես օրինակ լինես աշխարհին։ Գիտես, ես այսօրվա քարոզը ոնց եմ կոչել, իհարկե գրել եմ մեռնենք ապրելու համար, բայց այստեղ մի բան էի գրել եմ բան սպանելու եմ ձեզ այսօր։ Սպանելու եմ հոգևոր առումով եմ ասում։ Գիտես, մենք պետք է մեռնենք, սիրելիներս։ Մենք պետք է մեռնենք մեր եսի համար, մեռնենք մեր հպարտության համար, մեռնենք մեր անունների համար, կարողությունների համար, որ գանք ամբողջությամբ կախված լինենք Քրիստոսից, որ կարողանանք ստեղ մենք քայլենք, որ կարողանանք ստեղ մենք աճենք, սիրելիներս, ու պտղաբեր լինենք։ Այլապես համոզում ես աշխարհում կայացած լինես, համոզում ես աշխարհում անունը չկորցնես, համոզում ես աշխարհում քեզի նորից նույն ձևի արգեն, քեզի պետք չի սիրելիս նույն ձևի արգեն, քեզի մի նոր ձևի կսկսեն արգել, քեզի մի նոր ձևի եմ ասում, որ կսկսեն արգել, քեզ պետք չի աշխարհում արգեն են հին ձևերով։ Գիտես, եթե նոր ձևի շատ-շատերը, եթե նոր ձևի այդքան էլ մեզի բանի տեղ կարողա չդնեին, այս նոր ձևի Համ է նրանք, համ է սրանք սաղ կարևորում են ու բանի տեղ են դնում ու գալիս են հարցնում են։ Գիտես, շատ մարդիկ, անկեղծ եմ ասում, շատ մարդիկ ասել են գործ չունեք դրանցից, դրանց ընտանիքից, հեռու, երեխեքին, մեզի գիտեք ոնց են հալածել, հանցագործների ընտանիք են։ Հիմա գալի խնդրում են մեզ, որ մենք այցելենք իրանց ավետարանով։ Էսա, որ դու գցում ես քո անցյալի անունը, քո անցյալի հարգանքը, քո անցյալի ամեն ինչը գցում ես, Աստված մի նոր պատիվ է քեզ տալի, մի նոր հարգանք է տալի, մի նոր անուն է տալի, որ արդեն համ օգուտ է տալիս հանցագործ աշխարհին, համ օգուտ է տալիս հավատացյալ աշխարհին, հոգևոր աշխարհին։ Իսկ այն ժամանակ կներեք ճիշտը որ ասեմ, հավատացյալը մեզի բանի տեղել չէր դնում։ Բժիշկը մեզի բանի տեղել չէր դնում։ Մենք մենակ խլվելու ենք հանցագործ աշխարհում, ով որ այդ իշխանությանը հնազանդվում է։ Ով որ այդ իշխանությանը հնազանդվում է, կքերեինք մինչև վերջ։ Ով որ ասի, իա, էս ի՞նչ ես ասում։ Հեսա արի ոստիկանություն, հեսա մի հատ կպարզենք ով է ճիշտ, ով է սխալ, ասում ենք ապե գործ չունես, էսի բռնել տվող է։ Որովհետև այդ իշխանությանը, ով որ չէր հնազանդվում, դու իշխանություն չունեիր։ Իսկ այս իշխանության Աստվածաշունչում նոր կարդացինք, որ ամեն ծունկ, ամեն իշխանություն, ամեն թագավորություն խոնարհվելու է Տիրոջ առաջ ու ասելու է, որ դու ես Տերը իրականում։ Ամեն։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն։ Հալելույա։ Մի լավ խորհուրդ տամ, սիրելիներս, երբ որ գալիս է Քրիստոսին, իրականում ես տեսա դատարկություն, երբ որ եկա Քրիստոսին, որտեվ 19 տարեկանից ընկել էի բանտերը, գաղութները, 19 տարեկանից ինձ սկսել էր կրթել, դաստիարակել հանցագործ մտածելակերպը, գաղութի սովորությունները, հանցագործ աշխարհի սովորությունները, եկա հոգևոր աշխարհ, տեսա, որ ես բան չգիտեմ ստեղ, անկեղծ, այս աշխարհի բաներն էլ հանցագործ աշխարհի որ մենակ էդի գիտեի, ստեղ չի ընդունվում։ Ինչ անեմ։ Այս հանցագործ աշխարհի սովորությունները, ճշտերը, սխալները, չգիտեմ, հա, դրեցի մի կողմ, եկա, տեսա ես ոչ մի բան չունեմ, դատարկ եմ։ Ու ավելի լավ է դու դատարկ, զրոյից խոնարհվես, կոտրվես, Աստված բարձացնի, քան բերես, խառնես այդ հինը նորի հետ, սենց չես կարում, երկու տերերի չես կարում ծառայես։ Աստվածաշունչը ասում է չես կարում, Հիսուս ասում է չես կարում, ուրեմն չես կարա։ Մի փորձի, անիմաստ է, չես կարողանալ, չի ստացվելու, չես կարա համ աշխարհում հարգանք վայելես ճակերտավոր աշխարհի սկզբունքներով, համ հոգևոր աշխարհում ուզենաս հարգանք վայելես, չէ։ Կգան հոգևոր աշխարհում կասեն, օրինակ, հա, էսի ձևա իրան պահում, հլը աշխատողի հետ ոնց վարվեց, հլը նայ ընկերոջ հետ ոնց վարվեց, հլը նայ այս գործարքների մեջ ոնց վարվեց։ Մի օր հիշում եմ, մի օր Աստված ինձ փիս հանդիմանեց ինձ, շատ խիստ հանդիմանեց ինձ։ Գիտես, ուրեմն հարկայինի հետ կապված խնդիրներ կար, որ ես ճիշտ էի։ Ձերքերս վճարման կտրոններն էր, ամեն ինչ հստակ ինձ մոտ օրինական արել էի։
ու հանկարծ հարկայինից կամ չգիտեմ մարդադատության նախարարությունից այդ հարկադիրից ինձ նամակ էր եկել տուգանքներ էր դրել չգիտեմ բանկի հաշվի վրա բաներ էր արել ես էլ գնացի այդ նամակները սա խանեցի վճարումները սա խանեցի գնացի ցույց տվեցի ասեցի սենց ինձ ուղղորդեցին ասին դե ուրեմն նամակ գրի դիմում գրի չգիտեմ ինչ այդ ժամանակ ես ամբողջությամբ ճիշտ էի դուք տեսնեիք դե պետությունն է, այստեղ հոգևորները չեն, աշխարհիկները չեն, հա, պետությունն է, աշխարհիկներն են, հոգևորները չեն, որ քեզի մի քիչ նուրբ պայես, լավ պայես, քույրիկ ջան, եղբայր ջան, աշխարհն է, առավել եւս պետությունն է, ու ինքը սխալվել է, ճիշտն էլ քո ձեռքն է։ Ու ես սկսում էի, այս ինչա, հեսա օրինական, սենց սկսել էի պայքարել, բաներ անել, դե Աստված մենակ գիտի իմ ներսը։ Ասեց Արտուր, դու երբ որ ճիշտ ես, ես ինչ վտանգավոր ես։ Իրականում շատ անգամ սիրելիներս, եթե քննենք մեր կյանքերը քննենք, ամենավտանգավորը այն ժամանակ ենք, երբ որ մենք ճիշտ ենք։ Բայց Աստված ինձ սովորացրեց ճիշտ լինելուց խոնարհվի, ճիշտ լինելուց վստահի ինձ, ճիշտ լինելուց պատերազմը թանձնի ինձ, թող մի քիչ ես զբաղվեմ այդ ամեն ինչով։ Ու ես սարսափեցի, հասկացա, որ զգուշ պետքա լինեմ, երբ որ ամեն բան իմ մոտ ճիշտ է, դիմացինի մոտ սխալ է, ես պետքա սկսեմ զգուշ լինել։ Էսի աշխարհը չի է, որ դու ճիշտ ես, ինքը սխալ է, դնես ու կներեք գազ տաս։ Ոչ, էսի հոգևոր աշխարհն է, որտեղ Քրիստոսը մի հատ լավ օրինակ է տվել ու սովորացրել թշնամիներիդ ների։ Քեզ հալածողների համար աղոթի։ Էսի ուրիշ աշխարհ է։ Էսի ուրիշ աշխարհ է, մեկ ուզում է, գիտես, երբ որ հոգևոր աշխարհում ես ու մեկ հարցերի ես հանդիպել, խնդիրների ես հանդիպել, մեկ ամբողջ քո էություն ասում է վերադարձի Եգիպտոս, հին ձևերով նոր կյանքում հարցեր բեր լուծի, ու երբ որ հին ձևերը սկսում ես ձեռքդ մեկնել հին ձևերին, հասկացեք, նորից քեզի տանում է նոր կյանքից դեպի հին կյանք։ Դրա համար սատանան սկզբից չի ասի, թող Աստծու տարի իմ տուն, թող Աստծու տարի ինձ ծառայի, թող Աստծու տարի սկսի հանցագործություններ անել։ Ասում եմ ձեռքդ մեկ նեղության ժամանակ, դժվարության ժամանակ ձեռքդ մեկ հին սովորություններիդ գցի։ Պարտքեր էիր վերցնում, նորմալ հարցեր էիր լուծում, խափում էիր սրան նրան։ Դե իմի խնդիրների մեջ ես, պարտքերի մեջ ես, սկսի պարտքեր նորից վերցնել։ Հա? Հին կյանքում քեզի մեկը գորացել է վրեդ, մի հատ հին ձևերով, մի օր ընկերներիցս մեկը ասեց, զանգել էր Ռուսաստանից, ասում էր Արջան, ես ինչ մեկը խելոք չի պահում, իրան սենց վատ բաներ արել, բան ասի հով ջան, ների աղբերս ասեցի, ների բաց թող տուր Աստծո ձեռքերի մեջ, թող Աստված ուղակի այդ հարցերը լուծի, սենց աս լավ արդ լուրջ եմ ասում, մի հատ այդ հավատքդ մի պա դիր մի կողմ, ասա ինչ անեմ, ասի ովո, հավատքս երբեք ընկերոջս անով էր, ասի հավատքս երբեք չեմ դնի մի կողմ, բայց եթե դնեմ, ես եմ խորհուրդ տալու, ապեր մտի, իրան էլ, կնգան էլ, երեխեքին էլ, սպանի, դու էլ գնա նստի էլի, բա ոնց են քո հետ տենց խոսում, բա ոնց են քո հետ տենց վարվել, բա ոնց են քեզի տես ծեծել, չէ աղբեր դե տես չէ, ասում եմ, բա էսա, եթե ես հավատքս մի կողմ դնեմ, էս աշխարհի խորհուրդը, աշկի տեղ աշկ, տուր, հանի, սպանի, հասկանում ես, դրա համար ավելի լավ է դու լսի այն ինչ որ խորհուրդ եմ տալի։ Դու լսի այն ինչ որ խորհուրդ եմ տալի, ների, օրհնի, ամեն երբեք հոգևոր կյանքը, երբեք հոգևոր սկզբունքներդ չդնես մի կողմ, չվերցնես աշխարհի թուրը, մեկն էր ասել, չեմ հիշում ով էր ասել 5 րոպեով դառնամ աշխարհիկ մի հատ սրանց դնեմ տեղը։ Այդ 5 րոպեվա մեջ կարող թափով ուղիղ չվերթով գնաց դժոխք։ Այդ 5 րոպեվա մեջ գործ չունես։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հալելույա, փառք քեզ ամենակարող Աստված, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք քեզ Հիսուս, հալելույա։ Միտեղ էլ կարդամ, սիրելիներս, Աստվածաշնչում ասում է հայտնության 3-ի 1-ն է, ասում է գիտեմ քո գործերը, որ անուն ունես թե կենթանի ես, բայց մեռած ես։ Լսի, ստեղ այնքան սենց արթնացնող խոսք է, ասում է անուն ունես, որ կենթանի ես, բայց մեռած ես։ Կներեք մի բան հարցնեմ, այս անունը որտեղից է, որ մենք կենթանի ենք։ Սայա գովում, նայա գովում, նայա ծափարում, նայա փառավորում,
Հասկանում եք, սա է բարձրացնում քեզ, անուն ունես կենթանի, սաղ ասում են, «Էս ինչ դեմք է»։ Էս ինչ լավն է, էս ինչ ուժեղ է, թեկուզ հավատացյալ ես, թեկուզ անհավատ ես, թեկուզ աշխարհիկ, թեկուզ հոգևոր, չգիտեմ, բայց ասում է իրականում այ անուն ունես, հա, աշխարհում, ընկերներիդ մեջ, ծանոթներիդ մեջ, քույրերիդ, եղբայրներիդ մեջ, որ կենթանի ես, բայց տղա ջան, իմ աչքերով դու մեռած ես։ Հարթուն եղիր ու հաստատիր մահվան մեջ գնացողներին։ Ու ես այդտեղ ուղղակի շատ ուժեղ բան ստացա մի օր, որ հանկարծ չլինի մի ժամանակ, որ աշխարհը գոռա, որ դու կենթանի ես, աշխարհը գոռա, որ դու լավն ես, աշխարհը գոռա, որ դու փառահեղ ես, որ դու դեմք ես, որ դու ուժեղ ես, որ դու, չգիտեմ, կռուտո ես, չգիտեմ ինչ ես, բայց Քրիստոսը ասի, բայց մեռած ես։ Ես չեմ ուզենա, սիրելիներս, չեմ ուզենա իրականում, որ աշխարհը մեզի գովա, բայց Աստված ուղղակի ցավով նայ։ Ես կուզենամ Հոբի պես։ Մի օր Հոբի համար գիտեք, չէ, Աստված երկնքում սաղին հավաքեց, ասեց հլարեք ստե։ Հոբիս պես ծառա տեսել ես երկրի վրա։ Չկա, իրապեսը չկա, Աստվածավախ ու չարից հեռացող կատարյալ մարդ։ Ու ասում եմ Երանի Քրիստոս, երբ որ ես ապրում եմ քեզանով, երբ որ ես շարժվում եմ քեզանով, երբ որ ես ընդհանրապես կյանքս տվել եմ քեզ, Երանի քեզանից այս խոսքերը երկնքում լսվի։ Տեսնում ես ծառայիս, իրապեսը չկա։ Ոնց? Աստվածավախ ու կատարյալ ու չարից հեռացող։ Հասկանում ես, այս բառերն ա պետք մեր Տիրոջ շուրթերից ելնի մեր համար։ Այս բառերն ա պետք, որ Տիրոջ շուրթերից ելնի մեր կյանքերում։ Հասկանում եք, թե չէ չեմ ուզենա, ուղղակի չեմ ուզենա, որ երկու տերերի փորձենք ծառայենք։ Մեկը չի լինելու, բայց չեմ ուզենա։ Ամեն։ Գիտես, մենք պետք է խաչը հելնենք, մենք պետք է վերջ-վերջո խաչի վրա մանանք։ Տիտոսի մեջ է գրում 1:6-ում նա ասում է իրանց գործերով խոստովանում են թե Աստծուն գիտեն Տիտոսի 1:16-ն խոստովանում են որ Աստծուն գիտեն խոստովանում են որ հավատացյալ են խոստովանում են որ եկեղեցի են գնում բայց իրանց գործերով ուրանում են Աստծուն իրանց գործերով այսինքն տեսնում ենք որ Աստված շատ ուշադրություն է դարձնում նաև գործերին մեր խոստովանում են չեն ամաչում, ասում են, որ հավատացյալ ենք, ասում են, որ հավատացյալ ենք, ես գիտես ինչ ցավով եմ նայում, սիրելիներս, անկեղծ եմ ասում, այնքան ցավով եմ նայում, երբ որ մեկը հոգևոր մարդկանցից հիասթափվել է, ասում աշխարհիկները ավելի լավ են աշխատում մոտս, քան հոգևորները, իհարկե ես էդի չեմ ընդունում, ասում եմ, մեկ աշխարհի հիմարը ավելի լավն է, Աստծո հիմարը ավելի լավն է, քան այս աշխարհի իմաստունները, Աստվածաշունչը ասում է, մեկը մեր հիմարը լավն է, մեր հիմարը լավն է։ Երկնքում դու կիրթ, կարգ ու կանոնով, գրագետ, խոսքի տեր, աշխարհիկի հետ չես ապրելու, որը Քրիստոս չունի։ Ես մտածում եմ երկնքում ապրելու ես քո քուր ու եղբոր հետ ովքեր որ դավանում են Քրիստոսն իրաց կյանքի տերը ու փորձում են ապրել Տիրոջը հաճելի ամեն շատ անգամ պետք չի գցենք մեր հոգևոր ժողովրդին այո կանք ինձանից սկսած կանք թերություններ գործողներս բայց արի մեր քույր ու եղբայրներին այս կողմից սովորացնենք այս կողմը բարձրացնենք Այս կողմից ասենք, տես բաներ մի արա, այս կողմից բարձրացնենք, ասենք, ոչինչ, դիմացեք, զաթո Աստծո ծառայա, զաթո երկնքում կհայտնվի, զաթո մենք իրար հետ հավիտենական հարսանիքին ենք մասնակցելու։ Ամեն, հալելույա, պետք չի մեր քույր եղբայրներին գցենք թեկուզ եւ խնդիրների մեջ։ Ախր էդի հոգեվորներն են ասում։ Էդի հոգեվորներն են ասում։ Հոգեվորները սխալ անող հոգևորներին ավելի են քարկոծում քան թե աշխարհիկները գիտես Հիսուսը իրականում նայեք Հիսուսը սերնես Աստվածաշնչում փորձեք քննեք կտեսնեք մանարեք կտեսնեք Հիսուսը ճակերտավոր բոլոր սուրբերին հանդիմանեց մեղավորներին տեղ տվեց ճակերտավոր բոլոր սուրբերը որ ասում էին մենք լավն ենք
իրանց հանդիմանեց, իրանց ասեց դուք փոխվելու ուղղվելու կարիք ունեք։ Այն մեղավորներին ասում էր արեք, սղճացեք, ապաշխարեք, ինձ հետևեք, դավայ։ Ամեն, Աստված օրհնի ձեզ, փառք Հիսուսին։ Ես շուտով կվերջացնեմ, իհարկե շատ տեղեր ունեմ, բայց շուտով կվերջացնեմ։ Մի օր ուրեմն մի օր հիշում եմ, էսի վկայել եմ, նորից վկայեմ, իհարկե շատ խոնարհվելու տեղ ունեմ։ Իհարկե շատ խոնարհվելու տեղ ունեմ, էլի եմ ուզում, որտեվ հասկացել եմ օրհնությունը դրա մեջ է։ Մի օր ուրեմն մի ծառայողի մեր ծառայողներից մեկին աշխարհիկները մոտենում են, հավաքում են իր կողքը, ես էլ մի կողմի վրա, չգիտեմ, այդ իր գործարանում էր մի կողմի վրա կանգնած եմ, սկսում եմ վկայել իմ մասին ու հերվից ցույց է տալի, ասում եմ, գիտես, առաջ զոննայող ա եղել, բանը, հանցագործ ա եղել, եղինակություն ա եղել, բան, սենց հերվից նայում են այդ տղաները, բան, սենց ու ասում են լավ չեմ ասում, ինչ են ասում, որ սիրում պատմեմ։ Ու ցույց է տալիս ներկայացնում է բան, ու հետո այս տղաները ճանապարհում է գնում են, ու այդ եղբայրը գալիս է արդեն իմ հետ հանդիպում է, իրար հետ խոսում ենք, շփվում ենք, մեկ է սենց համարտուր, ասում է գիտես քեզ էի ցույց տալիս այդ երիտասարդներին, ջահելներին, քեզ էի ցույց տալիս, վկայում էի, որ կյանքդ Հիսուսը փոխել է, անցագործ ես եղել, զոննայեղ ես եղել, սենց մեկ էլ ասեցին Հեշտ չի երևում, որ զոննայեղ ա եղել։ Սենց նայեցի դեմքին ասի, հալելույա, փաստորեն էլ երբեք ոչ մի բան չի երևում, որ ես սատանայինն եմ եղել։ Փառք Հիսուսին, էսի մեծ պատիվ ա սելներս։ Իրականում ուրախած ասի, փառք ես Հիսուս, փաստորեն ոչ մի բան չի երևում անցյալից։ Այսպես պետք է լինի, ոչ մի բան չպետք է երևա։ Իմ կինը ինձ մի օր սենց ամարտուր ես չեմ պատկերացնում անգամ քեզ խմած ժամանակ ոնց ես եղել, ասում եմ Երանի երբեք չպատկերացնես, ամեն, Երանի մեզ ոչ ոք չպատկերացնի, իրականում երբ որ իմ բանտի պետը, գաղութի պետը իմ մասին խոսում էր, պետի տեղակալը իմ մասին խոսում էր, ես վկայում էի, հետո իմ մասին խոսում էր, մի հատ կենտրոնով հաղորդում էին նկարել, եթե չեք տեսել իմ YouTube-յան էջում կա, կարող եք տեսնել, գիտես հետաքրքիրը որն է, ինքը իմ մասին վկայում էր ու իմ արածներն էր պատմում, անկեղծ, իմ ընկերները իմ արածները որ պատմում էին, ասում էին ես եմ եղել Ես ես լսեցի, ասի ես եմ եղել ու իրականում ես հիշում եմ այդ բաները պատմում էին, բայց Պարծանքով չեմ ասում, մեր վկայությունը միայն պետք է փառավորի Հիսուսին։ Եթե մեր վկայությունը չի փառավորելու Հիսուսին, էսի անկեղծ եմ ասում երկնքի ու երկրի առաջ։ Եթե իմ վկայությունը չպետք է փառավորի Աստծուն, ըտուց պետք է կժմտեմ մի փոքր ես, իմ անցյալս ես երբեք չեմ ուզենա, որ լինի։ Բայց եթե իմ անցյալս փառավորում է Հիսուսին, ես ամեն անգամ իմ անցյալից կխոսամ, որովհետև իմ ներկան ու ապագան պետք է փառավորի Հիսուսին։ Հասկանում ես, այլապես ես ասում եմ ինչ լավ Աստված ջան, որ այսօր եթե պետք է այսօր փառավորեի քեզ, ոչինչ որ այդքան նստեցի, ոչինչ որ այդքան տանջվեցի, չարչարվեցի, արժեր, եթե այսօր պետք է փառավորենք, արժեր անցնել այդ դժվարությունները։ Բայց եթե մենք այսօր չպետք է փառավորենք Աստծուն, իրականում դա դառը կյանք է, դաժան կյանք է, ոչ մեկ պետք չի լինի այդտեղ։ Ամեն, ուրեմն մեկը մի օր ապտակեց ինձ բանը խոսակցության մեջ սենց ոնց որ ընկերս եկել էր Հոլանդիայից տաքսու վարորդին փողը շատ էր տվել շփոթվել էր շատ էր տվել ու մեկ էլ զանգեցինք այդ տաքսու տնօրենությանը եկան սենց բարձր խոսացին չէ իրանք ճիշտ են տվել դուք եք սխալ բան ասի եղբայր ասի մի գոռա հանգիստ խոսանք ու որ սենց ասցի խփեց ինձ որ խփեց ինձ էսի օրինակ եմ բերում իրականում Էսի օրինակ եմ բերում շատ կարևոր օրինակ է։ Խփեց ինձ, սա խառնվեցին տղեկը, ընկերներս, կողքներս մարդ կար, ասի հանգիստ եղեք, ոչ մի բան չանեք, ասի նստի ավտոն տեղ են գնում։ Նստացրեցի ավտոն, ասի արի գնանք մի հատ էս ինչ տեղը, ասենց քշեց մի քիչ դուրս եկանք, այդ ամբոխից դուրս եկանք, ու մի բան ասի գիտես մի ժամանակ եղբայր ասի, ասենց բաների համար ես մարդ եմ սպանել, գնացել եմ նստել եմ։ Բայց հիմա իմ Հիսուս ասում է ես քեզ ներեմ, գնա ես քեզ ներում եմ։ Ուզում է իշնեի մեքենայից, բա ախպերս հլը սպասի, դու Արտուրն ես դու ասի всё, թող, ասի վերջ։ Գիտեք ինչներ հետաքրիր, մինչև հիմա այդ տղայի հետ շատ մոտիկ եմ։ Այդ գումարը բերեցին, հետ տվեցին։ Լավ ախպեր են, քարոզեցի այդ ախպորը, ավետարանը քարոզեցի։ Ես շահեցի իրան ներելով։
Իրականում իմ ես ամբողջ եսը դուք էլ կհիշեք ովքեր որ կհիշեն Լաուրան տետեն էր ստեղ քարոզում ներման մասին էր քարոզում այդ օրը եկեղեցի նոր էր հիշում եմ Սևամորթ մի քարոզիչ էր եկել էր ստեղ ու ներման մասին էր քարոզը հիմա այս տղեն խփել է սենց էմոցիաներս մարմինս գոռում է խփի անունս գոռում է խփի չգիտեմ ինչս գոռում է խփի Աստվածս մների Սուրբ Հոգին ների ես ներեցի բաց թողեցի եկատուն անկեղծ զգում եմ ոնց է նվնվում մարմինը ոնց է մլավում մարմինը քեզի ցած արին քեզի հոգիս է ցնծում է Աստծո ուզածով արեցիր չկա այդպիսի հրաշալի բան քան որ Աստծո խոսքը կատարում ես այս մի օրինակն էլ բերեմ վերջացնում եմ չնայած մեր Ռուբո եղբայրը իմ ժամանակից շատ է վերցրել բայց ոչինչ նայեք ուրեմն մի օր մենք մի ալկոհոլիկի էինք ծառայում ինքը լավ ապաշխարեց կպավ Աստունելի զոննայող էր եղել ինքը եկավ Աստուն կպավ ու նորից հետ նահանջեց դե երբ որ ինքը աշխարհիկ էր կինը բաժանվել էր երբ որ եկավ ապաշխարեց կինը նորից միացավ իր հետ նորից իրար հետ էին ապրում ինքը նորից սկսեց հարբեցողությամբ զբաղվել նորից հանցագործ կյանքով մեղավոր կյանքով սկսեց խմել կինը նորից բաժանվեց ու այս դեպքում մենք դժվարություններ անցնում ենք ծառայողներովս միգուցե շատերը չեք իմանում գիտեք իրականում շատ դժվարին բաներով անցնում ենք մեկ էլ զանգեց մի օր առավոտյան կնոջս հետ քնած էինք անգամ անկողնում էինք դե միկրոֆոնն էլ լսվում է զանգեց ու հայոյում է հիմա հայոյանքներ է տալիս բան ասում եմ լսի լը հանգիստ տեղի մի հատ էդի տես չի ոնց որ մտածում ես մի հատ սուս մնա հանգիստ տեղ արփինն է կողքս է կինը ասենց անջատեցի մի խոսքով Գիտեք ինչ փորձության հանդիպեցի սերներս այն փորձության որ մի ժամանակ իմ համար իրականում կամ գերեզման էր կամ բանտ ես կամ պետք է խփեի իրան կամ պետք է խփնվեի ես չեք պատկերացնում ինչ ես նամանավանդ ես իր հետ նստել եմ ես իրան կոնկրետ սատանան ասեց խփի ինձ ասեց խփի իրան արի գաղութներում բերթերում էլի գրկաբաց կընդունեմ քեզ Ձայնով չեք պատկերացնում ես հիշում եմ կինո Հայաստանի Կալցևոյի վրա ես իջել եմ սենց մտամոլոր սենց ման եմ գալի ասում եմ սրան խփեմ ու ես էլ նոր էի այդ ժամանակները կարծեմ ապաշխարը մեր Էդիկ Պետրոսյանն էր մեր բանտերի ծառայության ղեկավարը ավագը իմ հովիվը զանգեցի Էդիկ Պետրոսյանն ասի Էդիկ ջան ասեցի սենց զանգել էր ինձ սենց բաներ ասում եմ մուժիկ ասում եմ ների բրասայ ասում եմ ինձ էլա զանգել Գիտեք ինչքան ուրախացա ես ասի փառք ես Հիսուս ես ներում եմ բաց եմ թողում ու էսի այն փորձություններ որ մի ժամանակ իմ համար կամ գաղութ էր կամ գերեզման էր ու այսօր հաղթանակ դարձրիր հոգևոր աշխարհում հալելույա փառք Հիսուսին շնորհակալ ենք Հիսուս եկեք ոտքի կանգնենք հալելույա Գիտեք մենք նույն ենք մնացել սերներս մենք նույն ենք մնացել մի օր մի եղբոր հետ նստած էի մեր բակում խոսում էի իր հետ այս եղբայրը ասեց Արտուր ինչ լավ է դու փոխվել ես ինչ լավ է այլ կռիվներ չես անում ինչ լավ է այլ բազարների մեջ չես այդ հարցերի մեջ չես խաղաղ քո համար ապրում ես Ես նայեցի դեմքին իրականում առաջի անգամ էի դա համ լսում համ ասում ասի գիտես ես չեմ փոխվել ասի ես նույնն եմ նույն կռվարարն եմ նույն բազարների մեջ հարցերի մեջ եմ ուղղակի ես պատերազմը ստեղի պատերազմը տեղափոխվել այնտեղ ես այլևս հոգևոր եմ պատերազմում երբ որ իմ թուշին ապտակում են Ես հոգևոր աշխարհում սկսում եմ պատերազմել Ես հոգևոր աշխարհում սկսում եմ ներել բաց թողել Ես հոգևոր աշխարհում սկսում եմ ինձ հնազանդեցնել խոնարեցնել միայն թե դուրս չգամ Աստծո սահմաններից միայն թե դուրս չգամ Աստծո այդ դրված գծերից որ Աստված ինձ համար դրել է Գիտես մի օր մեկ ես եկել էի հոգևոր աշխարհ ու գիտեի ամեն ինչ սենց կատարյալ ամեն ինչ սուրբ ամեն ինչ սենց Հալելույա Բայց հետո հասկացա, որ ստեղ էլ խնդիրներ կա Հետո հասկացա, որ ստեղ մի եղբայր հումորներ էր անում սենց իհարկե չգիտեմ ինչ հումորներ էր անում
ասի Աստված ջան հումորներ կարելի է այստեղ։ Անկեղծ ես շատ լուրջ եմ նայել հոգևոր աշխարհին, երբ որ եկել եմ։ Հիմա էլ եմ շատ լուրջ նայում, բայց մարդկանց ես գիտեի կատարյալ են։ Ու երբ որ մի հումոր տեսա մեկի կողմից, եղբայրների մեկի կողմից, ասի Աստված ջան կարելի է, հումորներ սես բաներ կարելի է այստեղ։ Ասեց ես չգիտեմ ումա կարելի, քեզ չի կարելի։ Ես չգիտեմ ով ինչ կանչ ունի, ով ինչով է զբաղվում, բայց քեզ չի կարելի։ Ու ես հասկացա, որ Աստված հետս պլաններ ունի։ Ու ես հասկացա Աստված ինձ լուրջ մարդու տեղ է դրել։ Ու ես հասկացա, որ Աստված ծրագրեր ունի կյանքի հետ կապված։ Ասեց խելոք մնա։ Խելոք մնա, իրար հետ շատ բաներ ունենք անելու։ Գիտես, կապ չունի կողքինդ ինչեր է անում, կապ չունի կողքդ ինչ սխալներ ես տեսնում հոգևոր եղբորիցդ կամ քրոջիցդ, դա քոնը չի։ Դու առանձին հատուկ կյանք ունես Քրիստոսի համար։ Մի գայթակղվի ուրիշի գայթակղություններով, սիրելիներս։ Գիտես, խաչի վրա պետքա բարձրանանք ամեն օր։ Ու գրված Աստվածաշունչում ուղղակի ժամանակի բերումով չեմ կարողանում կարդամ ամեն օր խաչդ վերցրու իմ հետևից արի։ Ու Ռաֆայել Գրիգորյանը, ով Կիրակի օրը լավ պատգամ տվեց, ասեց, որ իրականից քրիստոնեությունը խաչը ինքը ուղարկավորություն է մարմնավոր կյանքի։ Վերջ մենք հոգևորներ պետքա ծնվենք ու մեծանանք ու ապրենք։ Ես տղամարդկանց ուղղակի խորհուրդ եմ տալիս։ Ձեր դուխավիկությունը, ձեր թասիբը, ձեր ընկերությունը, ձեր աղբերությունը, ձեր ֆինանսները, ձեր ջանքերը դրեք Քրիստոսի մեջ չեք փոշմանելու։ Դրեք իրան ծառայելու մեջ չեք փոշմանելու։ Դրեք իրան Քրիստոսի եկեղեցին լցնելու համար չեք փոշմանելու։ Խոսքս հիշեք, մենք երկնքում կհանդիպենք ու կասես Արտուր աղբերից ճիշտ է իր ասում, որ ես չեմ փոշմանի։ Ես ինչքան եղել, կորցրել եմ ֆինանսներ, իրականում մեր հարաբերությունների մեջ, այդ հարցերի մեջ, խոսակցությունների մեջ, ես փող ստացող եմ եղել, դու գիտեք, բայց երբ հոգևոր կյանքերում ես հանդիպեցի փողային հարցերի, ես բաց էի թողում, ներում էի, օրհնում էի իրանց, կորցնում էի ֆինանսներ, բայց մնում էի հոգևոր։ Մարդ մնացեք, հոգևոր մնացեք։ Հիսուս Քրիստոսը խաչի վրա մենակ մնաց, բայց մարդ մնաց, սենց եմ ասում մեկ-մեկ։ Բայց չդավաճանեց, բայց Տիրոջ ծրագրերը չուրացավ, գնաց մինչև վերջ։ Մենք էլ, եթե քայլ ենք արել, գնում ենք մինչև վերջ։ Զադնի դնել չկա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Աստված օրհնի ձեզ։ Մի բան կա սրտումս։ Ճիշտն ասած ուզում եմ առաջի անգամ եկողների համար աղոթեմ։ Եթե ընկերդ առաջի անգամ է եկել կամ դու ես բերի, արի չամաչենք, ես էլ եմ եկել, անգամ ավելին ասեմ, համալիրում էինք, երբ որ առաջի անգամ էի եկել եկեղեցի, ամեն կիրակի գալիս էի, ասում էին, ով է Հիսուսին սիրում, ով է ուզում Հիսուս իր տերը լինի, վազում էի առաջ գալիս էի, հաջորդ կիրակի նորից, երրորդը, չորրորդ կիրակի նորից, մի օր ընկերներիցս մեկը ասեց, եղբայր, էդի առաջի անգամ եկողներին են կանչում։ Ասի չէ, հենա ասում են ով է Հիսուսին սիրում, հենա ով է ուզում Հիսուս իր տերը լինի, թող գա, ու ես վազում էի ամեն անգամ առաջ։ Անմնացորդ նվիրվեք չեք փոշմանի, սիրելիներս։ Անմնացորդ նվիրվեք, ես այնքան տեղ ունեմ նվիրվելու, բայց մի փոքր նվիրվել եմ, մի փոքր խոնարհվել եմ Աստծուն, ես տեսել եմ Աստծո ձեռքը, անպատասխան չի մնում։ Ես տեսել եմ Աստծո ձեռքը, որ ես այսօր բարձրացել եմ, ինչ-որ ծառայող եմ դարձել, ինչ-որ մեկն եմ դարձել, անկեղծ եմ ձեզ ասում, Աստված տեսել ու գնահատել է։ Ոչ մի ծանոթ չեմ ունեցել եկեղեցում, ոչ մի ընկեր, ոչ մի բարեկամ, ոչ մի հարազատ չեմ ունեցել եկեղեցում։ Անգամ ինձ օտարները զանգե ասել են դու ես ինչ տղեն ես, ինձ խաբար էին արել, կգաց եկեղեցի, եկել եմ, չունեի ոչ մի ծանոթ Աստվածաշնչյան դպրոց էլ որ սովորում էի, ոչ մեկ չունեի, ինչ լավ էր ոչ մեկ չունեի։ Գալիս էի մենակ Աստծո խոսքի համար ու հետ էի գնում։ Ու հետո ճամբարից հետո Աստվածաշնչյան դպրոցից ավարտելուց հետո լավ ընկերներ ձեր բերեցի։ Ու եկեղեցին դարձավ ինձ համար ընտանիք։ Աստված օրհնի ձեզ։ Եկեք ովքեր որ առաջի անգամ են եկել, թեկուզ ընկերների հետ միասին եկեք առաջ աղոթենք սելներս։ Հալելույա։
Եկեք ովքեր որ ամաչում են մի ամաչեք, արեք Քրիստոսի համար ենք անելու, ինչ անելու ենք։ Փառք ես Հիսուս, հալելույա։ Գիտես, երբ որ Աստված ինձ կանչեց ծառայելու, ավելի շուտ կանչեց փրկելու, մի հատ իմ նկարը կդնեք, որ գաղութում էի թիմով ու հետո արդեն վերականգնողական կենտրոնում եմ ծառայում։ Հալելույա։ Հալելույա։ Փառք ես Հիսուս։ Հալելույա Հիսուս։ Փառք ես Տեր։ Մինչ ես նկարը կդնի, մի բան ասեմ։ Երբ որ Աստված ինձ կանչեց փրկելու, կանչեց ազատելու այդ կյանքից, ես չէի պատկերացնում, որ Աստված ինձ կօգտագործի։ Ես չէի պատկերացնում, որ օրերից մի օր իրան ես կծառայեմ, կփառավորեմ Աստծուն։ Գիտեք, էսի լենականցիների բիսեդկեն ա, տենց էինք ասում։ Դեկտեմբերի 7-ն էր երկրաշարժի օրը, ես զոննայողն էի այդ ժամանակ։ Նայեք ինչ փոքր երեխա եմ եղել։ 19-20-21 տարեկան էի, ես գաղութն էի նայում զոնը, 1000-1500 հոգանոց գաղութ էր։ Էսի եկել էինք, ստեղ մոմ էինք վառում, չգիտեմ, խունկ էինք ծխում լենականցիների այդ բիսեդկում, տրադիցիա էր այտենց։ Հետո գնում էինք այդտեղ վատ բաներ էինք անում, խմում կամ չգիտեմ ինչ։ 20 տարի հետո սիրելիներս, ես մի հրաշալի թիմի եմ ծառայում, որ իրականում եմ ասում, ես իմ կյանքիս մեջ, սենց մեծ շնորհքի ու պատվի չէի կարողանա արժանանալ, եթե ես մնայի աշխարհում։ Ես Աստծո բանակի զինվորներին զորքին եմ ծառայում։ Ես Աստծո բանակի ժողովրդին եմ ծառայում ու ամեն մեկը կործանված կյանքից եկե փրկվել են։ Ես չէի պատկերացնում, որ Աստված ինձ սենց կօգտագործի։ Դրա համար սիրելիս, խոնարհվի Աստծուն, դու չգիտես քեզ Աստված ոնց կօգտագործի։ Միգուցե քեզ էլ քո տեղում, քո կոչման մեջ, քո կանչի մեջ կօգտագործի։ Դուք էլ սիրելիներս, ես հավատում եմ, որ Աստված ձեր կյանքի վրա կանչ ունի։ Գիտես ոնց որ ինձ ազատել է, տենց ձեզ կազատի։ Դուք ավելի ծանր վիճակի մեջ չեք կամ ավելի վատ իրավիճակի մեջ չեք, որ Հիսուս ասի, այ Արթուր ջան, քեզի կարացա մի բան անեի, սրանց համար չեմ կարող մի բան անեմ։ Դες բան չկա։ Հիսուսի զորությունը մեռելներին գերեզմանից հարություն է տալի։ Հիսուսի մի ձայնը մեզի մեռած աշխարհից կանչեց, կենթանացրեց, տեսեք ինչ դարձրեց։ Այս ժամանակ էլի գաղութում եմ զոնեի նայում, այս ժամանակ արդեն անցել է մի 10-15 տարի, կյանքի խոզ եկեղեցու կոնգրեսն էր Վրաստանում։ Սրա համար արժի ապրել, սիրելիներս։ Սրա համար արժի փառավորել Աստծուն։ Գիտես, որ Աստված իրականում չի նայում քո անցյալին, Աստված նայում է ինչ կարա քեզանից կերտի։ Աստված նայում է ինչ կարա քեզանից անի։ Դրա համար մի նայի, որ քո մոտ չի ստացվի, ինձանից լավն ես լինելու։ Ինձանից լավն ես լինելու, ինձանից զորավոր ես լինելու, որտև այն զորությունը, որ կա Քրիստոսի մեջ, թույլ տաս բնակվի քո մեջ, քո կյանքն է կփոխի։ Գիտես, մենք հանցագործ աշխարհում այս պարգև ունեինք զանազանության։ Նայում էինք մարդու աչքերին, տեսնում էինք կեղծա թե անկեղծ։ Տես որ անկեղծ է։ Տես որ անկեղծ է, տես որ անկեղծ է, տես որ շոու չի, տես որ շոու չի, տես որ մոնտաժ չի, Տերը փոխել է ժողովուրդ, Տերը փոխել է ու ձեզ էլ կարա փոխի։ Ինչի համար մեռնեք, մարգարեության մեջ ասում է, ինչի համար մեռնեք, հետ դարձեք ձեր չար ճանապարհներից, որ ապրեք։ Մեր մեջ չի, իրա մեջ է։ Հալելույա։ Եկեք մի աղոտ կանենք, որից էլ կսկսի ձեր հոգևոր կյանքը։ Ու ես երբեք չեմ ուզի ավարտվի։ Գիտես, մի լավ հոգևոր եղբայր եկավ իմ մոտ բանտ այցելության։ Ես զանգեցի, ասացի
մի հատ հովիվ էր հիսունական եկեղեցուց օգեկալստական ասի կգաս իմ մոտ սվիդանի եկավ ասի ես ոնց կարամ հավատացյալ դառնամ ասեք ես ուզում եմ հավատացյալ դառնամ ես չէի ուզում թարգեի ինչ որ բան նարկոտիկ կռիվներ խմիչ գողություն ես ուզում էի կյանքս փոխվի ես ուզում էի հավատացյալ դառնայի ասի ոնց հավատացյալ դառնամ ասեք ասեց դե ների թշնամիների հետ մի եղբայր ասեց ների թշնամիների դե գիտեք այդ աշխարհում էլ ոնց է հենց ասի ինչքան դժվար բան կա դուք եք ուզում երկրորդ բանը ասի ես ոնց կարամ հավատացյալ դառնամ ես գողանում եմ ես հարցեր լուծելով եմ ապրում ես չեմ կարող աշխատեմ ես չեմ աշխատում գողական տղեն աշխատեր իրոք հավատարիմ եմ եղել այդ աշխարհին բայց ինչքան հավատարիմ է այդքան շուտ կործանում էր այդքան շատ էր ինձ կործանում ու ինչքան ստեղ ես հավատարիմ լինում այդքան շատ փրկվում ես ու զորանում ես ասեց ինչ չի հետաքրում ինչ ես անում ինչ չի հետաքրում ծխում ես խմում ես նարկոտիկ ես օգտագործում մեղք ես գործում գողանում ես հարցեր ես լուծում ինչ չի հետաքրում կուզես կյանքդ Հիսուսին տաս ասի կարամ սենց կարամ ասեց հա արի աղոթենք ու ես աղոթք ասեց արեք իրար հետ աղոթենք ինչ չի հետաքրում դուք ինչի մեջ եք ինձ մի բան է հետաքրում սրտանց Տիրոջը կանչես քո կյանքի մեջ արեք իրար հետ ասենք սիրելի Աստված ես հավատում եմ քեզ ես սիրում եմ քեզ հավատում եմ քո որդի Հիսուս Քրիստոսին որ խաչվել մահացել ու հարություն է առել Հիմա հարություն առած Հիսուս խնդրում եմ արի կյանքիս մեջ եղիր իմ Տերն ու Փրկիչը ներիր ինձ Հիսուս ազատագրիր ինձ Հիսուս դու ես իմ Աստվածը օգնիր ինձ ճանաչեմ քեզ եւ ծառայեմ քեզ դու արժանի ես Տեր Հիսուս հալելույա ամեն հալելույա Փառք Հիսուսին, փառք ես Հիսուս, շնորհակալ եմ Տեր։ Ես կաղոթեմ հիմա ձեր համար, թող քանդված լինի սատանայի բոլոր գերությունները ձեր կյանքից։ Եկեղեցի արեք ձեռքերներս մեկնենք, միաբանվենք։ Սիրելի Աստված, գալիս ենք քո առաջ ու շնորհակալություն ենք հայտնում այս առիթի համար։ Շնորհակալություն եմ հայտնում այս փրկվածների համար, կյանքերի համար, Տեր Հիսուս։ Թող քանդված լինի ամեն անեծք, ամեն կախարդություն, ամեն թուղթուգիր, ամեն գերություն, ամեն դիվային արձակում ձեր կյանքից Հիսուսի անունով, թող սատանան բաց թողի ու հեռանա ձեր կյանքը, Հիսուսի անունով ձեր ընտանիքը ազատ լինի, դուք ազատ լինեք, դուք օրհնված լինեք եւ դուք քարոզիչներ, ավետարանիչներ, մարգարեներ լինեք, Աստծո ծառաները լինեք այս երկրի վրա։ Հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով հրճակում եմ ձեր կյանքում Տիրոջ զորությունը թող գա հալելույա թաթերդ քաշիր սատանա այս տղաներից թաթերդ քաշիր Հիսուսի զորավոր անունով հալելույա ամեն դուք որ վաղը մյուս օր ծառայողներ դառնաք դուք որ վաղը մյուս օր ծառայողներ դառնաք խնդրում եմ վկայեք որ ուղակի մի օր որոշում կայացրեցի չամաչելով գնայի Հիսուսին կյանքս տայի ու սենց դարձա ամեն Աստված օրհնի ձեզ շնորհակալ եմ բոլորից հետ կարող եք նվերները ձեր վերցնել հրաշալի նվերներ ունենք կտակարան նոր կարդացեք աղոթեք ես սիրով կշփվեմ ձեզ հետ վերջում հա մենք ընդմիջում ենք ունենալու հյուրասիրություն ենք ունենալու վերջում իրար այդ ժամանակ ունենանք եթե կցանկանաք կշփվենք արեք փառաբանենք ուրախանանք եւ գնանք մեր տները հալելույա փառք ես Հիսուս հալելույա